Բարի երեկո, առաջին ալքի եթերում հանրային հեռուստատեսության դերատվական ծառայության շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Շաբաթվա գլխավոր թեման Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացն է, որը չնայած Կազանյան հանդիպման հնարավորության բացթողմանը կարող է նոր շանս ունենալ։ Հենց այդ պատճառով ու այդ նպատակով Ռուսաստանի նախագահը հատուկ ուղերձներ է ուղղել Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդներին, որը Սերժ Սարգսյանին ու Իլհամ Ալիևին փոխանցել է անձամբ Ռուսաստանի արտգործնախարարը, որն այս շաբաթ առաջաշրջանում էր։ Չնայած ամառային սեզոնին, սակայն հարավային Կովկաս շուտով կգան նաև ԵԱՀԿ Միսկի խմբի եռանախագահողները ու բանակցային գործընթացը չսարեցնելու ավելին այն ինչ խանգարեց Կազանում դրանք վերացնելու միջնորդների փորձերի ֆոնին այս շաբաթ միանգամից երկու հոդվածով հանդես եկավ ամերիկյան The Washington Post պարբերականը, որում շատ հստակ ներկայացնելով հայկական կողմի դիրքորոշումը, սպասելիքներն ու նաև արցախյան կողմի գոյությունը, նկատելով, որ Ստեփանակերտը ցանկանում է վերադառնալ բանակցային սեղանին, այդպիսով թափանցիկ ակնարկ ուղարկելով Բաքվին, որ ավելորդ համառությունը կարող է հանգեցնել բանակցային ձևաչափի վերաբերնման արդեն արցախի լիարժեք մասնակցությամբ։ Մի խոսքով շաբաթը ինտենսիվ էր, որի բանակցային Տեժասմանը հետևում էր Արտուր Գրիգորյանը։ Только что состоялось. Քիչ առաջ հանդիպում կայացավ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Սերժեմ Սարգսյանը ռեգնում գործակալություն։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հուլիսի 11-ին ժամանում է Վաշինգտոն, 3 օրվա ընթացքում տարբեր մակարդակներում քննարկելու Ղարաբաղյան կարգավորման շուրջ Ռուսաստանի վերջին առաջարկները։ Սա եւս աննախադեպ է Արցախյան կարգավորման ընթացքում, երբ մեծ տերության արտգործնախարարին նախագահն է հանձնարարում անձամբ շփվել շահագրգիռ կողմերի հետ։ Ակնհայտ է, որ կան միայն քչերին հայտնի ոչ հրապարակային գործոններ, որոնք գերտերությունների ղեկավարներին ստիպում են իրենց գերգործերին զուգահեռ ամառվա տապին ակտիվ զբաղվել Ղարաբաղի հարցով։ Եվ այսպես Լավրովը բերեց Դմիտրի Մեդվեդևի գաղափարները, որոնք ծնունդ են առել Կազանի հանդիպումից հետո։ Երևանից մեկնեց Բաքու, նույնը Ալիևին փոխանցելու։ Համադրենք Երևանում ու Բաքվում հնչածը։ Այստեղ Լավրովը ոչինչ չասաց, բացի չոր տեղեկությունից, թե ինչու է եկել եւ ինչ է իրեն ասել նախագահ Սարգսյանը։ Իսկ Բաքվում Լավրովը Ալիևին ասել է. «Կարծում եմ, ուսումնասիրումից հետո դուք կարձագանքեք այդ գաղափարներին»։ Հետևություն համար 1. Մեդվեդևի առաջարկները ուղղված են Բաքվին, ու դրա օգտին է նաեւ փաստը, որ Նալբանդյանը Լավրովի ներկայությամբ կրկնեց նույնը, ինչ ասել էր Կազանում հանդիպումից հետո։ По поводу того, что насколько в ближайшей перспективе возможно такое согласование. Ինչ վերաբերում է մոտ ապագայում համաձայնության գալուն, կարծում եմ, եթե Ադրբեջանը հանի Կազանում առաջ քաշած իր 10 փոփոխություններ, ապա առաջընթաց հնարավոր կլինի։ То такое продвижение будет возможно. Ասել է, թե երկկողմ հանդիպման ժամանակ միջնորդների ներկայացրած փաստաթղթի դրույթները այն կարմիր գիծն են, որից շեղում Հայաստանը թույլ չի տա։ Միսկի խմբի խնդիրն է ինչպես աշխատել Ալիևին համոզելու համար։ Հաջորդ թեման միջազգային ուշադրությունն է Արցախյան հարցին ու տենդենսը հստակեցնելու վերաբերմունքը հակամարտության կողմերի նկատմամբ։ Մեր երկրամասն ավանդաբար լուսաբանողներին մի կողմ թողնելով ստանում ենք պատկեր, որում ակտիվ առաջ է մղվում Ղարաբաղի իշխանությունների գործոնը։ Անցնող շաբաթ Արցախի նկատմամբ իր մոտեցումը պարզ ուրվագծեց ամերիկյան վարչակազմը։ Չճանաչված Հանրապետության ընտրված նախագահի հետ հարցազրույց ունեցան Ազատություն ռադիոկայանն ու Վաշինգտոն Պոստը։ Նման երանդ վաղուց կամ գուցե երբեք չէր նկատվել։ Լեռնային Ղարաբաղը իր Արցախ պատմական անունով, Ստեփանակերտը նույնությամբ, այլ ոչ Խանքենդի կոչվելու մեղադրանքով Վաշինգտոն Պոստի ուղղությամբ հիստերիա բարձրացրին ադրբեջանցիները։ Դրան գումարած ամերիկյան իշխանամերձ թերթը առանց բառ խեղաթյուրելու ներկայացրեց Արցախի նախագահ Բակո Սահակյանի դիրքորոշումը։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ոչ մի խաղաղ կարգավորման հնարավոր չէ հասնել առանց Լեռնային Ղարաբաղի դեֆակտո հանրապետության ուղղակի մասնակցության։ Այս մասին շեշտում եւ հայտարարում է նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահը։ Հիմա կողմերը իրականացնում են աշխատանք, որը պետք է հնարավորություն տա Արցախին մասնակցել այդ գործընթացին։ Այդ մասին նաեւ Հայաստանի նախագահն է հայտարարել, եւ ես դա համարում եմ ազնիվ կեցվածք, մոտեցում, որը ամբողջությամբ համապատասխանում է հիմնախնդրի բնույթին։ Սրան կարող ենք հավելել հուլիսի 6-ին Եվրախորհրդարանում Քեթրին Աշտոնի խոսքի մի դրվակ, որը գրեթե աննկատ մնաց Լավրովի այցի ֆոնին։ Բացի կարգավորման մասին հերթապահ Եվրանախադասություններից, բարոնուհի Աշտոնը խոսեց արևելյան գործընկերության զարգացման ծրագրերից և նշեց միայն Հայաստանը։ Ադրբեջանը չհիշատակվեց։ Արևմուտքցիները ընդսմին, լինելով լավ գործընկեր, մեր երկրի նկատմամբ չունեն ընդգծված որևէ պարզավորություն։ Անցանկալի զարգացման դեպքում ավելի բարդ է Ռուսաստանի վիճակը, որը լավ կապեր ունի նաև Ադրբեջանի հետ։ Я могу сослаться только на слова президента Республики Российской Федерации, которые он
Ես կարող եմ հղումանել Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքին, որը նա ասաց 1 տարի առաջ Հայաստանում նախագահների ոչ պաշտոնական հանդիպան ժամանակ։ Նա ասաց, Հայաստանն ու Ռուսաստանը հապկում դաշնակից են, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ավելին չէի ցանկանա մեկնաբանել, հաշվի առնելով թեմայի զգայունությունը։ Կարծում եմ, այդ բառերով ամեն ինչ ասված է և դաշնակցային պարտքի, և պետությունների պարտավորության մասին աջակցել միմյանց։ И о союзническом долге, и обязательствах государств поддержки друг друга. Հետևություն համար 2. Ամերիկացիներին ու եվրոպացիներին կարգավորումը նախևառաջ պետք է իրենց կենսական շահի տեսանկյունից, եւ որպես անայլընտրանքային նրանք օրակարգում սկսել են շրջանառել Արցախի մասնակցության անխուսափելիությունը։ Իսկ Ռուսաստանի առաջնային շահագրգռությունը փորձելն է կանխել այն իրավիճակը, երբ ինքը ստիպված կլինի միջամտել։ Բոլոր կողմերի դիրքորոշումը, բոլոր ես նկատում եմ Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի դիրքորոշումը։ Դժվարությամբ է այդ գործընթացը ընթանում, բայց այդպես է պետք լինի։ Մենք երբեք չենք ակնկալել հեշտ ընդունում։ Մեր դիրքորոշումը հայտնի է, և այդ դիրքորոշումը ցավ չի ընդունում։ Հետևություն համար 3. Հայաստանի դիրքորոշման որևէ փոփոխություն չկա, նաև չկան այն փոխելուն միտված ճնշումներ։ Փոխարենը կա բարենպաստ միջազգային միջավայր հայկական փաստարկումների օգտին։ Ընդամենը 1 օր առաջ աշխարհի քարտեզին հայտնվեց նոր պետություն՝ Հարավային Սուդանը, որի քրիստոնյա բնակչությունը երկարամյա արյունահեղությունից հետո կարողացավ անջատվել մահմեդական հյուսիսից։ Վերջին տասնամյակում սա ինքնորոշման իրավունքի իրացման 3-րդ դեպքն է Արևելյան Թիմորից ու Կոսովոյից հետո։ Մետրոպոլյաները փլուզվում են։ Մակին այլևս պետք չի հավաստիացում, թե դու շատ բարի ես, որ ուզում ես բարձր ինքնավարություն տրամադրել։ Կոնկրետ Ադրբեջանը 98 թվականին արդեն մերժել է միջնորդների առաջարկը ընդհանուր պետություն կազմել Լեռնային Ղարաբաղի հետ։ Հետևություն համար 4. Առանց ավելորդ ամոթխածության հայերը կարող են հայտարարել, որ Արցախյան կարգավորման ընթացքում երբևէ այսքան ուժեղ դիրքում չեն եղել։ Գուցե մեկ էլ Փարիզյան սկզբունքների մշակման ժամանակ, սակայն այն տարբերությամբ, որ 2001-ին ծերաղվեսը կարողացավ նրբորեն խաղալ համանախագահ երկրների հավակնությունների վրա և խուսանավելով իջիկ դարձնել խաղաղության ուրվականը։ Երիտասարդ աղվեսը նույնը չի կարողանում, բոլորն արդեն իմացնացել են ու խորությամբ տեղյակ են արևելյան մուղամի նրբություններին։ Արթուր Գրիգորյան, Հայլուր։ Հիմա կարճ մեջբերում։ Ռոմեացիները աստիճանաբար հայոց երկրից հեռացրին քաջ զինվորականներին, նրանց կտրեցին իրենց տնից ու գավառից և կործանեցին հայոց թագավորությունը, նրանք քանդեցին երկրի պարիսպը, որ զինվորներն ու զորավարներն էին կազմում 11-12-րդ դարերի պատմիջ Մատթեոս Ուռհայեցին, հենց այսպես է մեկնաբանում Բագրատունյաս թագավորության կործանման պատճառները, որոնք նույնն էին նաև մեծ հայքի ժամանակներում։ 6-րդ դարում Բյուզանդիայի Մորիկ կայսրը իր ձևակերպմամբ անհնազանդ հայազգին թուլացնելու բանաձև էր առաջարկում Պարսից շահից։ Շահին դուրս բերել Հայաստանի սահմաններից նրա զինվորականությանը, մասնավորապես Այրուձին, և կռվելու տանել օտարափերում։ Արդեն 21-րդ դարում ու այս շաբաթ Հայաստանի հաղթանակած բանակի գերագույն գլխավոր հրամանատարը ձևակերպում է հայ զինվորականության առաքելությունը և մեր նախնյաց ավանդույթներին հավատարիմ հայ զորավարների կամ մեր օրերում սպայակազմի այն տեսակը, որ պետք է լինի մեր պետության ու ժողովրդի պատվարն ու պարիսպը։ Մեր ազնվականները չեն թաքնվել զինվորների թիկունքում և կռվել են առաջին շարքերում, Արցախյան պատերազմում էլ հրամանատարներն էին, առաջինն էին նետվում մարտի, և վաղն էլ մեր սպաները պետք է լինեն առաջին դիրքերում։ Շաբաթ օրը կայացած երիտասարդ սպաների համաբանակային Անդրանիկ Համաժողովին դիմելով, նախագահ Սարգսյանը նախ և առաջ պատգամել է հիշել, որ նրանց ուսերին այսօր նույն պատասխանատվությունն է և նույն առաքելությունը՝ պաշտպանել հայրական տան պատիվը, հայրենիքը։ Փոխվում են դարաշրջաններն ու իրողությունը, բայց ազնվականության, առաքելության այսօրվա կրողները, ռազմական ավանդույթի ժառանգորդները դուք եք, երիտասարդ սպաներին ասել է Հայաստանի առաջնորդը։ Չեկած գնում է տնից, որտեղ կարոտն իր դիմագծերն ունի։ Հարությունյանների միակ զավակը 24-ամյա ավակ լեյտենանտը պատրաստվում է մեկնել զորամաս հյուսիսարևելյան սահման։ Արմեն Հարությունյանը հրաձգային վաշտում է 74 զինվորի հրամանատար։
Այնտեղ նա իր ծնողների մինուճարը չէ, այնտեղ նա ընտանիքի տեր է։ Չեմ ուզենա, որ իմ զինվորները ինձանից վախենան, այլ կուզեմ, որպես նրանք ինձ ընդունեն որպես ավագ եղբայր, եւ ես ամեն անգամ իրենց բացատրում եմ, որ երկու տարով ես ձեր համաման եմ, համապապան եմ։ Զինվորի հանդեպ հրամանատարի ծնողական հոգատարություն Արմենի խոսքն օրիգինալ չէ, բացառիկ է արարքը։ Պատմում է, ինչպես երկու տարի առաջ ականապատ դաշտից դուրս բերեց մոլորված երկու զինվորի։ Պատմում է, ու ոչ մի անգամ անձնազոհություն բառը չի ասում։ Այդ ժամանակ գոռոցներ ես լսեցի, ու որպես հրահանտար ես ինչ չկործրեցի այդ վաղ, ճիշտ կարացա կողմնորոշվել, եւ մոտարապես 4-ից 5 րոպեվա ընթացքում ես երկու զինծառայողների կարացա ականապատված դաշտից դուրս բերել, բայց ճիշտն ասած, ասենք դրվակները կա, այդ ընթացքում ես կարողացել եմ դուրս բերել, դրվակները կարող չեմ հիշում, շոկի մեջ եմ եղել։ Խիզախ, կարկապահ, մարզված, կրթված եւ այդպիսով բռի սպայի կերպարը հասարակական ընկալումներից արմատախիլ անող 21-րդ դարի հայկական բանակի հրամանատարի պատվո վարքականունը, որ գերագույն գլխավոր հրամանատարն ամփոփում է երիտասարդ սպաներին ուղղած իր 5 պատգամներում։ Սերժ Սարգսյանը հայ ազնվական տների զավակների հետ է համեմատում այսօրվա սպայությանը։ Փոխվում են դարաշրջաններն ու իրողությունները, բայց ազնվականության առաքելության այսօրվա կորողները, ռազմական ավանդույթների ժառանգորդը դուք եք, եթե չեք, պետք է դառնաք։ Հռոմեական և պարթևական կայսրություններից հետո Հայաստանը երրորդ հզոր ուժն էր առաջավոր Ասիայում, պատմական աղբյուրները վկայակոչում պատմաբան Պապկեն Հարությունյանը, ազգությամբ հայ էին Բյուզանդիայի 18 կայսրեր, հայ աղեղնաձիկներն էին ամենահռչակավորը, իշխանական տների զավակների համար պատիվ էր հայրական տան պաշտպանության համար զոհվելը։ Մանվել Մամիկոնյանը, որը նշանավոր զինվորական էր, մահացավ իր մահճում։ Եվ ասում են, լաց էր, թե ինչի Աստված ինձ այդ հնարավորություն չտվեց, որ ես մարտի դաշտում զոհվեմ, այլ ես մահանում եմ անկողնու մեջ։ Սպայակազմը պետության ողնաշարն է, մտավորականության կարևոր թևը, որ թշնամու առաջին թիրախն է, հայտարարեց Հայաստանի առաջնորդը։ Դուք եք հայրենիքի առաջին պատվարը, և մենք իշխանություն ու ժողովուրդ գիտենք դա, գիտենք և ձեզ համար պատրաստ ենք անելու հնարավորն ու անհնարինը։ Հենց այս գիտակցության ամրապնդումն է պետականության հարատևության գաղտնիքը, պնդում է հայտնի պատմաբանը, գնում հասնում մեծ հայք, երբ պետական սխալ քաղաքականությունը հասցրել է կործանման։ Օրինակ, պետությունը աշխատում էր ոչնչացնել ժառանգատեր իշխաններին, մասնավորապես մեծ հայքի թագավորության հյուսիսարևելյան կողմերում, և այստեղ սովորական արքունական կառավարչություններ հիմնել, գործակալություններ, բայց երբ թագավորությունն ընկավ, դրանք ժառանգատեր իշխաններ չունեին, և շատ հեշտ եղավ պարսկական տիրակալների գործնեություն դրանք անջատելու մեծ հայքի թագավորությունից և միացնելու այլ վարչական միավորների։ Բաբկեն Հարությունյանն ասում է, որ հայ ռազմական ոգին դարավոր նիթից արթնացավ միայն 1918-ի մայիսյան հերոսամարտերում, շարունակվեց երկրորդ համաշխարհային պատերազմում, գագաթնակետին հասավ Արցախում, բայց հենց Արցախում էլ ծնվեց նաև բիրտ ու անուս հրամանատարի կերպարը, որը հաճախ սխալմամբ նույնացվում է ամբողջ բանակի հետ։ Երբ որ բանակը նոր է ստեղծվում, և մարդիկ կամա թե ակամա ծնվում էին այդպես, առանց ուսում ստանալու և այլն, և նրանց թվում էր, թե իրենց խոսքը օրենք է, և այդ երբեմն բիրտությունը գալիս էր դրանից, այսօր մեր սպայության մեծ մասը կրթյալ է։ Արցախյան ազատամարտում, թեկուզև առանց ռազմական ինստիտուտի դիպլոմի հերոսացած մարտիկների ոգին պետք է միշտ արթուն մնա մեր այսօրվա դիպլոմավորներից մեջ, հաղթած զինվորների հանդեպ հարգանքն է արտահայտում ավագ լեյտենանտ Հարությունյանը։ Ճիշտ է, մենք հիմա ունենք կրթություն, բայց մեր մոտ պետք է ավելանա մեր հոգեբանության մեջ այն միտքը, որ մենք պետք է ունենանք ֆիդայական ոգի, համ կրթություն լավ, համ էլ ֆիդայական ոգի։ Հիշեք, թշնամին ձեզնից վախենում է, որովհետև աչքի առաջ ունի ձեր հայրերի և ավագ եղբայրների օրինակը, երիտասարդ սպաներին գոտեպնդում է նախագահ Սարգսյանը։ Նրա խոսքով Ղարաբաղյան պատերազմը անհավասար էր, բայց ոչ միայն նրա համար, որ Ադրբեջանը ուներ ավելի շատ զինտեխնիկա և զինվոր, այլ որովհետև ազատասերը կռվում էր զավթիչի դեմ, արդարը անարդարի դեմ։ Այսօր էլ մենք խաղաղության կողմնակիցն ենք, բայց եթե զավթիչների ու անարդարների մտքով նոր արկածախնդիր մտադրություն անցնի, վայրկան անգամ չեմ կասկածում, նորից անհավասարություն կլինի ու մենք էլի կլինենք ուժեղը, որովհետև հայրական տունն ու հայրենիքը պաշտպանողը անպարտ է ու անկասելի։
Պատգամ ու անփորձանք ծառայության մաղթանք Վաշտի հրամանատար Արմեն Հարությունյանն առաջին գիծ է վերադառնում Գերագույն գլխավոր հրամանատարի հետ խաղաղության համար բաժակ բարձրացնելուց ու ամենաթանկը մայրական օրհնություն ստանալուց հետո Չեկած գնում է Արտակերիկյան Տիգրան Բաբայան Ռոմիկ Խաչատրյան Արման Ղարիբյան Հայլուր Վարկանիշներն ու ռեյտինգային ախուսյակներն արդեն դարձել են մեր կյանքի անբաժանելի մասը ու երբեմն հենց մենք ընտրում ենք այս կամ այն ապրանքը կամ ծառայությունը կինոն ու նույնիսկ երկչին տեղեկանալով որ այն առաջինն է։ Կինոյի մասին դեռ կխոսենք ու նաև այս գրքի մասին։ Հայտնի է, որ վարկանիշներ տրվում են նաև երկրներին այս շաբաթ մեր երկրի մասի մի քանի այդպիսի գնահատականներ հնչեցին։ Մեկով լավագույնների մեջ ենք, մյուսում ճիշտ հակառակը։ Հիմա ունենք վատագույն տնտեսություն և նորարարական մոտեցում։ Հենց այդպիսին էին շաբաթվա որակական չափումները և ինովացիոն ինդեքսները։ Որքանով են դրանք օբյեկտիվ, իհարկե օբյեկտիվ չեն, չէ՞ որ մարդիկ են կազմել և կարող են սխալվել կամ հատուկ մտադրություններ ունենալ, բայց մյուս կողմից կարևոր է, թե որքանով են դրանք օգտակար։ Այդ վարկանիշները մեծ հաշվով ընդհանուր պատկեր են տալիս մյուս երկրների հետ համեմատ կոտեղը, խնդիրներն ու մարտահրավերները և երբեմն այդ վերլուծությունները ցույց են տալիս կանխատեսել, թե ով ինչպես է հաղթահարում և ով կարող է օգնել կամ ում կարելի է օգնել։ Հենց այդ ժամանակ է, որ աղյուսյակները ներքաղաքական լաչառության ևս մեկ առիթից կարող են վերածվել ինստիտուցիոնալ գործիքի աշխատելու ընթացքում կողմնորոշվելու համար։ Թեման շարունակում է Գևորգ Ալթունյանը։ Это не актуально. Остров невезения. Весь покрытый зеленью, абсолютно весь. Остров невезения в океане есть. Остров невезения в океане есть. Весь покрытый зеленью, абсолютно весь. Ծանր է իհարկե ապրել, գիտակցելով, որ ապրում ես մի երկրում, որի տնտեսությունը, եթե հավատալու լինենք Forbes-ի հեղինակներից մեկին, աշխարհի բոլոր պետությունների մեջ ամենավատն է կամ գրեթե ամենավատը։ Ընդհանրապես ամեն տարի ամենատարբեր միջազգային, տնտեսական, ֆինանսական, հեղինակավոր, ճանաչված և այլ մակդիրներով կազմակերպություններից ամենատարբեր գնահատականներ են ստացում զեկույցներ, վարկանիշներ և այլն, որոնք այսպես ասած բնութագրում են աշխարհի պետությունների որպիսությունը։ Դրանք այնքան շատ են, որ մի քիչ բարդ է անգամ հասնել ուսումնասիրել բոլորը։ Վերջին շրջանում չափազանց շատացել են գնահատող կառույցները, ու մի քիչ թվում է, թե գործանողները ավելի քիչ են, քան գնահատողները։ Իհարկե, ճգնաժամից հետո սեփական կենսամակարդակի վրա մեղմասած դրական տեղաշարժ դեռևս չզգացող, իսկ ԱԳՆ-ի պարբերական թանկացումը սեփական մաշկի վրա զգացող քաղաքացուն դժվար է մխիթարել ասելով, թե տնտեսությունը ֆինանսատնտեսական ճգնաժամից հետո արդեն վերականգնվում է և ուր որ է զարգացման հուն է մտնելու։ Այդուհանդերձ, պնդելու համար, թե մեր տնտեսությունն ամենավատն է, առնվազն վառ երևակայություն է պետք ունենալ։ Տնտեսության վիճակը իհարկե դեռ հեռու է բարվոք լինելուց, ակնհայտ է, սակայն նաև հետաքրքիր է, որ տնտեսությունը սկսել է արձագանքել տնտեսական քաղաքականության կողմից իրականացվող լծակներին, հա, օրինակի համար այդ սղաճի տեմպերի նվազումը, որը հետևանք է դրա անվարկային քաղաքականությանը, ոնց որ թե ապացույց է նրան, որ տնտեսությունը սկսել է զգայուն լինել արդեն տնտեսական քաղաքականության կողմից օգտագործվող գործիքներին։ Տնտեսության վերաբերող ցուցանիշները գտնվում են համաշխարհային այս տնտեսական համակարգի մոտարապես մեջտեղում։ Եվ մենք ոչ շատ լավն ենք, ոչ շատ վատն ենք։ Եվ սա ոչ միայն նախարարական պնդում է, այլ գնահատական տրված երկրագնդի կարևորագույն ֆինանսական կառույցների, առողջության միջազգային հիմնադրամի և համաշխարհային բանկի կողմից։ Մասնավորապես, անգամ ամենաճգնաժամային տարում 2009 թվականին Հայաստանը մեկ շնչին բաժին ընկնող համախառ ներքին արդյունքի ցուցանիշով ավելի լավ վիճակում է եղել, քան նույնիսկ Ուկրաինան։ Հետխորհրդային երկրներից Վրաստանում, Մոլդովայում, Ուզբեկստանում, Ղրղստանում և Տաջիկստանում ցուցանիշը շատ ավելի ցածր է եղել։ Մեր տարածաշրջանի կտրվածքով 2008-ից 2010 թվականների միջին ցուցանիշով բնականաբար առաջատարը Ադրբեջանն է, սակայն հաշվի առնելով նավթային գործոնը, տնտեսագիտական շրջանակները այդ պատկերը բոլորովին այլ չափորոշիչներով են դասակարգում, այն պարզ պատճառով, որ այդ երկիր հսկայական քանակությամբ գումար է մտնում, ինչը մեծացնում է համախառ ներքին արդյունքի ցուցանիշը, այդուհանդերձ այդ ցուցանիշն օբյեկտիվորեն չի կարող արտահայտել Ադրբեջանի քաղաքացիներից յուրաքանչյուրին բաժին ընկնող համախառ ներքին արդյունքը։ Հայաստանը նույն ցուցանիշով երկրորդ տեղում է, երրորդը Վրաստանն է կրկնել, սա վերաբերում է ճգնաժամային ժամանակաշրջանին, որը չնայած չափազանց ծանր հետևանքներ ունեցավ մեր երկրի տնտեսության վրա, այդուհանդերձ դիրքավորման առումով Հայաստանը կարողացավ պահպանել իր տեղերը։ Սովորաբար փոքր և բաց տնտեսություն ունեցող երկրները
այդ հարվածը ավելի ուժգին ստացան։ Եվ օրինակ մեր հետևից շատ պետ չէ հեռու գնալ, ասենք Բալթյան երկրները, որոնք թե տնտեսության, թե զարգացվածության մակարդակով մեզնից շատ ավելի հզոր էին, կամ արևելյա եվրոպական երկրները, կամ ինչու՞ չէ Եվրոպական Միության հայտնի ձեզ բոլորի երկրները շատ լուրջ ուրեմն խնդիրներ ունեցան ոչ միայն ճգնաժամի ընթացքում, այլև ճգնաժամից հետո։ Այս միտքը հաստատվում է նաև Արժույթի միջազգային հիմնադրամի ուսումնասիրությունների արդյունքներով։ Մասնավորապես ճգնաժամային ժամանակաշրջանի ամենացավոտ հարվածի գնաճի ցուցանիշով Հայաստանը մեղմասած ամենևին ռեկորդակիր չի եղել։ Մեր տարածաշրջանում ամենադրական ցուցանիշը Վրաստանինն է, իսկ Ադրբեջանի ցուցանիշը ամենաբացասականն է։ Ավելին, գնաճի ցուցանիշը ճգնաժամային 3 տարիների արդյունքով անհամեմատ վատն է հետխորհրդային տարածության բազմաթիվ երկրներում՝ Ռուսաստան, Ղազախստան, Էստոնիա և այլն, բայց դա էլ վերջի չէ, քանի որ նույն գնաճի ցուցանիշով իրադրությունն ավելի վատ է եղել նույնիսկ եվրոպական մի շարք, այդ թվում նաև առանցքային երկրներում։ Օրինակի համար նշենք, որ 2008-ից 2010 թվականներին գնաճի ցուցանիշը Շվեյցարիայում, Իսպանիայում, Իտալիայում և Գերմանիայում ավելի բացասական է եղել, քան Հայաստանում։ Ամեն դեպքում բոլոր այս թվերն ընդամենը ապացուցում են, որ Հայաստանը ոչ մի դեպքում չի կարելի դասել աշխարհի ամենավատ տնտեսություն ունեցող երկրների շարքում։ Որոշ, օրինակ տնտեսության, ազատության, ինովացիայի և այլ ցուցանիշներով մեր երկիրը նույնիսկ 4-ից 6-րդ տասնյակներում է անգրվանում, հետևում թողնելով անգամ զարգացած համարվող որոշ պետությունների։ Եվ այդուհանդերձ, մեր տնտեսությունը լրջագույն մարտահրավերների առջև է կանգնած, որոնց լուծման անհրաժեշտությունն առավել շեշտադրված դարձավ նաև ճգնաժամից հետո։ Ճգնաժամը իր բոլոր բացական հատկանիշներով հանդերձ նաև որոշակի դրական էլեմենտներ է պարունակում, այն առումով, որ ճգնաժամի արդյունքում այն անհամամասնությունները, որոնք կան տնտեսության մեջ, դրանք բերվում են բալանսի հավասարակշռության և ավելի ընդունելի տրամաբանության։ Ճգնաժամերը մեր համոզմամբ ունեն առողջարարության նաև իմաստը, և դրա համար ճգնաժամը ճիշտ չի ասել հաղթարել, արդյոք ճգնաժամից հետո դուրս է եկել ավելի ամուր, քան միջև ճգնաժամն, երևի դրա մասին կարելի է խոսել։ Կարծում եմ, որ այո, կարծում եմ, որ սկսվել են այնպիսի կառուցվածքային փոփոխություններ տնտեսության մեջ, այնպիսի փոփոխություններ ինդուստրիայի և շինարարության, գյուղատնտեսության ոլորտներում, որոնք իրենց հաջողությունը ունենալու են։ Հետևաբար, այս փուլում կարևոր ոչ թե օբյեկտիվ, սուբյեկտիվ, իրական կամ խեղաթյուրված զեկույցներն ու վարկանիշներն են, այլ իրական քայլերը, որոնց արդյունքում մենք բոլորս կսկսենք ավելի լավ ապրել։ Պոտենցիալը կա, խնդիրը նանումն է, որ պետք է չխանգարել, առնվազն չխանգարել, երկրորդը պետք է պայմաններ ստեղծել, պետք է այն պահին, որտեղ անհրաժեշտ է պետության միջամտությունը խաղի կանոնների սահմանման տեսակետից, հավասար պայմանների ստեղծելու տեսակետից, այդտեղ պետք է երևի պետությունը իր դերակատարումը անի, հույսով ենք, որ կանի երևի։ Մի խոսքով, Forbes-ը Forbes, բայց աշխատել է պետք։ Գևորգ Ալթունյան, Հայլուր։ Կոռուպցիայի դեմ պայքարի երկու հիմնական, կարելի ասել, տարակա մեթոդներն են, այն ինչի համար կաշառում են կամ օրինականացնել, կամ այդ օղակը վերացնել։ Այս շաբաթ երկրորդ մեթոդն ընտրեց կառավարությունը, սահմանելով նոր կարգս, որի մեքենաների տեղզնման կտրոնը պետք է տրամադրեն բանկերը։ Ինչ հերենից ներկայացնում նոր ընթացակ կարգը, պարզել է Հայկ Հովանիսյան իր ռեպորտաժի հերոսի հետ միասին, փորձարկելով նոր կարգը։ Հայաստանի Հանրապետության կառավարության այս տարվա մարտի 31-ի որոշումն է Հայաստանում ոչ ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցների պարտադիր տեխնիկական զնության անցկացման կարգի մասին։ Որոշման 5-րդ գլխի 27-րդ տողում հստակ նշվում է, որ այսուհետև սահմանված վճարումներն իրականացնելուց հետո սպասարկող բանկի կողմից լրացվում և տիրապետողին է տրամադրվում կառավարության հաստատված ձևի տեխնիկական զնության կտրոն։ Սա նշանակում է, որ կառավարության որոշմամբ տեղզնման կտրոնները մեր երկրի բոլոր ավտոտրանսպորտ ունեցող քաղաքացիները ստանալու են համապատասխան բանկ անկերում։ Վարչապետ Տիգրան Սարգսյանն էր նշել, որ ֆինանսների նախարարությունն արդեն իսկ 7 առևտրային բանկերի հետ ստորագրած սպասարկման պայմանագրեր ունի, և մոտ 70,000 տեխնիկական զնման կտրոններ տրամադրվելու են առևտրային բանկերին։ Այս ամենն արվել է ոլորտում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու համար։ Ֆինանսների նախարարության պետբյուջեի նկատմամբ պարտավորությունների կառավարման վարչության պետն ասում է, որ բանկերի հետ արդեն քննարկել և մշակել են համապատասխան մեխանիզմներ ծրագիրն իրականացնելու համար։ Ի դեպ, նոր կտրոնները բաղկացած են երկու մասից, դրանցից մեկը փակցվում է մեքենայի դիմապակում։ Երկրորդ հատվածը, որ նախատեսված է տեղզնման կայան ներկայացնելու համար, քաղաքացին իր հայացողությամբ տեղզնման սահմանված ժամկետներում և ցանկացած վայրում կարող է ներկայացնել տեղզնման կայան և դրա դիմաց ստանալ կոնկրետ ծառայություն։
Կիրառվելիք համակարգի արդյունավետությունը ստուգելու համար մենք տեղզնման անհրաժեշտություն ունեցող մեքենայի վարորդ Արամի հետ փորձեցինք անցնել ավտոմեքենայի տեղզնման ընթացակարգով։ Այսպիսով բանկ ներկայանալու և կտրոնը ստանալու համար պարզվեց, այնքան էլ շատ թղթեր չեն պահանջվում։ Ընդամենը մեքենայի տեխնիկական անձնագիրը կամ նոր ներմուծված մեքենաների համար մաքսային փաստաթղթերը և տրանսպորտային միջոցի գույքային պարտավորությունների կատարման մասին կամ պարտքերի չափի վերաբերյալ տեղեկանքը։ Ընդամենը 10 րոպե բանկում և տեղզնման կտրոն արդեն Արամի ձեռքին էր։ Տեխնիկական զնության վճարը բաղկացած է 4 տեսակի վճարներից։ Առաջինը դա պետական տուրքն է, որը կազմում է ֆիքսված 2500 ՀՀ դրամ։ Երկրորդը դա տեխնիկական զնության անցկացման ծառայության վճարն է, որը ևս ֆիքսված է և կազմում է 5500 ՀՀ դրամ։ Հաջորդը դա բնապահպանության վճարն է, որի մեծությունը կախված է տրանսպորտային միջոցի տվյալներից, և վերջինը դա գույքահարկն է, որը կրկին կախված է տրանսպորտային միջոցի տվյալներից։ Տեղզնման կտրոնով Արամի հետ միասին այցելեցին Երևանի 0108 տեղզնման կենտրոն։ Մեքենայի տարատեսակ փորձարկումներից հետո արդեն մեքենայի տիրոջը տրվում է արատորոշման կտրոն, որն ի դեպ նորամուծություն է, այն երկու օրինակից է։ Կայանում զգուշացնում են, որ վարորդը պարտավոր է այն պահել իր մոտ մինչև հաջորդ տեղզննում։ Կենտրոնում տեղզնման նոր կարգը ողջունում են, սակայն միևնույն ժամանակ ահազանգում։ Ունենալով տեղզնման կտրոն, վարորդներն ուղղակի չեն այցելի կենտրոններ։ Ի դեպ, տեղզնման կտրոնի այն երկրորդ մասի հիման վրա, որը վարորդները պետք է թողնեն սպասարկման կայաններում, կատարվելու է հենց այդ կայանների ֆինանսավորումը։ Մենք առաջարկել ենք, որպեսզի մյուս մասը չլրացվի և դրանով քաղաքացին ներկայանա տեղզնության կայան, կատարի մեր կողմից կատարվի իր մեքենայի տեխնիկական վիճակի ստուգում, որից հետո այդ կտրոնի վրա լրացվի բոլոր անհրաժեշտ տվյալները և դրվի տեխնիկական զնության կայանի կնիքը, և դա արդեն հնարավոր լինի փակցնի քաղաքացին իր մեքենայի վրա։ Ֆինանսների նախարարությունում այս հարցին ունեն պատասխան։ Մուծել է զգումար, ուրեմն հաստատ կցանկանաս մեքենա ստուգել։ Եթե քաղաքացին տեխնիկական ծառայության մատուցման համար արդեն իսկ բանկում վճարել այս քարտը ձեռք բերելու համար, չեմ կարծում, թե որևիցե մեկը կհրաժարվի իր մեքենան տանել տեղզնման կայան, որպեսզի տեղզնման կայանը մեքենան զննի և քաղաքացին ինքը իմանա իր մեքենայի վիճակի վերաբերյալ։ Ի դեպ, մի զգուշացում ևս ֆինանսների նախարարության ներկայացուցիչն ասում է, որ պարտադիր տեխնիկական զննություն իրականացնելը սահմանված է օրենքով, և խուսափողները պատժվում են տուգանքով։ Արամի ավտոմեքենայի տեղզնման կտրոնը և տեղզնում անցկացնելու համար մենք ծախսեցինք 1 ժամից մի փոքր ավելի, և հիմա մենք այդ կտրոնը կամրացնենք ավտոմեքենայի վրա։ Ահա։ Իսկ մեր մյուս քաղաքացիներին մենք հիշեցնում և զգուշացնում ենք, որ այսուհետև տեղզնման կտրոնները ստանալու համար դուք պետք է այցելեք Հայաստանի Հանրապետության հետևյալ բանկերը. ՎՏԲ Հայաստան, Ինեկո, Պրոմեթեյ, Հայ Էկոնոմ, Հայ Բիզնես Բանկ, Զարգացման Հայկական Բանկ և Արայատ Բանկ։ Այս բանկերի բոլոր մասնաճյուղերը պարտավոր են ձեզ տրամադրել տեղզնման կտրոններ, եթե դուք կատարում եք բոլոր վճարումները։ Հայկ Հովանեսյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Ժամանակի մատչելի էր բոլորի համար, հիմա արդեն առողջարանները թանկ են, իսկ անվճարը միայն հատուկ խմբերի համար։ Այսօր անվճար ուղեգրերը բաժանում են մարզային սոցիալական կառույցներ, ընդ որում հատուկ սոցիալական կարիքավոր խմբերին, սակայն պարզ է, որ համակարգը արդար չէ, ավելի նույնիսկ առողջապահության նախարարությունում են խոստովանում, չգիտեն ինչպես կարգավորել խնդիրը, իսկ մինչև այդ տարեկան 180 միլիոն դրամի անվճար ուղեգրերի արդար բաշխումը մնում է սոց ծառայողների խղճին ու պատասխանատվությանը, որ հատկացնեն նրանց, ովքեր երբեք չէին կարողանալու գնալ ու հանգստանալ։ Մինչդեռ առողջարանային բուժումը նույնքան կարևոր է, որքան ստացիոնար բուժումը, այն դրա շարունակությունն է, անհրաժեշտ շարունակությունը։ Ինչպես հասնել երանելի տաք ջրերին, անձրևային ու վերընթաց ցնցուղ վայելել հանքային ջրերում, թթվածնային կոկտեյլ մրգային հավելումներով, այս կինն այդ ամենի համար օրական 16,000 դրամը չի խնայում։ Առողջարանային հանգիստը մի շարք հիվանդությունների բուժման երկրորդ փուլ է համարվում։ Իշյալ, ռադիկուլի, տարյար շրջանավության համար։ Խորհրդային միությունը հայ աշխատավորին բուժում հանգստացնում էր առանց ոնց էք ստուգողական հարցի։ Պրոֆսոյուզները ուղեգրել էր, որ բաշխում էին իհարկե ավանդական մեթոդով։ Առողջապահության փոխնախարարը կասկած չունի, այսօր էլ հայաստանյան առողջարանները չեն զիջում դրսի կուրորտներին, միայն թե նվազագույնը 12 օրյա բուժումն ապահովելու համար հիվանդը երկար պետք է փող կուտակի։ Զորիկ Սևիկյանը Մոսկվայից է ու առողջարան է մտել ինքնավստահ, 16 օր հանքային ջրերում հիվանդությունները կմեղմացնի 192,000 դրամով։ Իսկ հաշման դամնազար Կարապետյանն արզնի հասավ նոր տեսավիր փողը միայն 3 օրվա է հերիքելու։ Իրեք օրով վրժարել եմ,
մնացածը պիտի գնամ կամ գամ կամ էլ չկան։ Կարապետյանը հիպերտոնիկ գլխացավեր ունի, ասում է գլուխս ինձ չի ենթարկվում։ Առողջարանի պրոցեդուրաները ցավերը մեղմում են, առողջարանային գները ցավերը սրում։ Հաշմանդամ Կարապետյանն անվճար ուղեգրի իրավունք ունի, ստանալ չի փորձել։ Ո՞վ է տալիս այ աղջիկ։ Կառավարության սահմանած կարգով անվճար ուղեգրի իրավունք ունեն շուրջ 22 սոցիալական խմբեր, հաշմանդամներից, բռնադատվածներից մինչև տրաֆիկինգի զոհեր։ Այս տարվա համար 1700 անվճար ուղեգիր է նախատեսվել։ Պարզ է, որ 22 խմբերում ներառված բոլոր մարդիկ չեն կարող անվճար առողջարան մեկնել։ Պետական հատկացումը անսահմանափակ չէ։ Մինչև 180 միլիոն դրամի տարեկան միջինը։ Փոխնախարար Դարփինյանը վստահեցնում է, որ գումարն ամեն տարի աճում է զուգահեռ մեծանում անվճար բուժվողների ցանկը։ Հիմնական հարցը պահպանվում է խորհրդային տարիներից ի վեր. ովքեր են հաջողացնում ուղեգիր գտնել, արդյոք նրանք, ովքեր իսկապես անվճար բուժման կարիք ունեն։ Հավատացեք, որ այո, ամենակարիքավորներն են ընտրվում։ Անվճար ուղեգրի տրամադրման կարգը փոխվել է 3 տարի առաջ։ Դրանք տալիս են տեղական ինքնակառավարման մարմիններն ըստ իրենց հատկացված ուղեգրերի թվի։ Հենց նրանք են որոշում հարյուրավոր դիմումատուներից, ովքեր են հատկապես անառողջ ու կարիքավոր։ Պետպատվերի համար գնում են, պետպատվեր չեն տալիս։ Ինչու՞։ Ասում են չկա։ Ուղեգիր ստանալը հեշտ չէ, եթե նույնիսկ համապատասխանում ես բոլոր չափորոշիչներին։ Առաջին կարգի հաշմանդամ ու պատերազմի մասնակից Արտյուշա Հայկազյանը առողջությունը փորձում է վերականգնել օրը 20,000 դրամով։ Այսինքն դուք երկուսով վճարել եք ինչքան լինի 40,000 Իսկ Ժենիկ Հովանիսյանը վերջույթները հանքային ջրերի մեջ է սուզել անվճար ուղեգրով։ Ինչ ասում է տվելն են։ Հաստիականության խնդիր կա, առողջապահության փոխնախարարն էլ գիտի, ավելի ճիշտ տեսել է, հաճախ առողջարաններում անվճար ուղեգրով առողջ երեխաներ են վազվզում։ Այնինչ այդ ուղեգիրը տրվել է հաշմանդամին, որը չպիտի որ Հայկ Դարփինյանը խոստովանում է 10 տարվա փոխնախարարը եւ դեռ մտածում է ու չի գտել հարցի պատասխանը. ինչպես, ինչ չափորոշիչով գտնեն իսկապես անվճար բուժօգնության կարիք ունեցողին, հետոն էլ հեշտ չէ։ Մենք տալիս ենք հայրենական պատերազմի ենթադրենք մասնակցին։ Նա մնում է տանը, իր փոխարեն գնում է այսինչ։ Իդեպ անվճար ուղեգրերի տրամադրման կարգ է գործում նաև Արցախում, ընդ որում Արցախից գալիս են ոչ միայն Հայաստանի առողջարաններ, այլև հանգստյան տներ։ Այս տարի 420 ուղեգիր են ձեռք բերել։ Առաջին երթներում համարվում են մեր պատերազմի հաշմանդամները, արցախյան ցանկացած խմբի զոհված ազատամարտիկների ընտանիքների անդամները։ Մրկերից, շատ համով է։ Թթված նային ու տեստը պատերազմի մասնակից ու հաշմանդամ Խաչիկ Թավադյանը վայելում է անվճար ուղեգրի շրջանակում, ասում է հեշտ է ձեռք բերել, 3 տարին մեկ ում հասնում է, գալիս են։ Դիմում են դուրում, դիմում հիման վրա, իրանք Անվճար թե վճարովի ուղեգրով այս բուժական պրոցեդուրաների միջև տարբերությունը չնչին է։ Օրինակ ուսերը տան վճար էլ կմերսեն, բայց եթե ցանկանում ես, որ մասնագետը ներքևիչնի, պետք է վճարես։ Սա իհարկե առողջարան հասած մարդիկ մեծ խնդիր չեն համարում։ Ի վերջո անվճար ուղեգիրը ոչ միայն ֆիզիկական, նաև էմոցիոնալ առումով է կազդուրիչ։ Օրինակ Այգեշատ գյուղից Տիկին Մարգարիտը Արզունիում անվճար հանգստացել է ու հեռացել որպես պոետ, այստեղ թողելով հուզիչ տողեր նվիրված Բուշքույր Լուբային։ Սուսան Բադալյան, Հակոբ Թումանյան, Ռոմիկ Խաչատրյան և Մերի Դավթյան, Հայլուր։ Բերքահավաքը աստիճանաբար սկսվում է և գյուղատնտեսության գլխավոր հարցը դառնում է բնամթերքի իրացումը։ Այսօր արդեն ստեղծվել է այնպիսի մի համակարգ, որը գրեթե եռապատկում է գյուղմթերքի գինը։ Գյուղացին իր ագարակից մթերքը կրկին հանձնում է վերավաճառողին, սակայն սա մեծածախ վերավաճառողն է, որը բերում է մթերքը մինչև քաղաք, այնտեղից էլ մեծածախը արդեն հանձնում է մանրածախ վերավաճառողին, որից հետո կարտոֆիլն ու ձմերուկը հայտնվում են վաճառասեղաններին։ Արդյունքում 70 դրամ ինքնարժեքով կարտոֆիլը Երևանցին գնում է կիլոգրամը 200 դրամ։ Դրամով ու դժգոհ է թե գյուղացին, թե սպարողը։ Ինչ լուծում են ակնկալում հողի մշակները։ Թեման շարունակում է Հերմինե Բաղդասարյանը։ Դանակը տվեցիր, ճտած, ուրեմն հասել է, շաբաթվա մեջ մեծ բերքահավաք կանեն։ Էսիշ քաղցա, ժողովուրդ։ Քաղցր կարմիր ձմերուկը միայն այս դաշտում 22 հեկտար է, աչքաչափով մինչև 30 տոննա բերք ունեն, շուկա տանելը դժվար կլինի, սպասելու են վերավաճառողները գան։ Պայմանավորություն կա, կլենտները գալիս դաշտից են տանում։ Բայց այն ձեզ ձեռնտու է, որ գալիս դաշտից հավաքում տանում են։ Դե իհարկե ձեռնտու է, մեքենա ծախսա, բանա, ամեն ինչ ծախսա։ Բայց ավելի էժան չեն առնում, ավելի էժան չի ստացվում։ Դե իհարկե էժան է ստացվում, բայց ինչ անենք։
Սերմը հողում դնելուց հաշվում են, վարկի գումարից կիլոմետրով ցելոֆան են փռել, լարկ հաշել, որ թաղերը կարկուտից պահեն, ջուրն ու պարարտանյութը միայն բույսի ծարավը փակի։ Ասում են, բերքը կորցրած գյուղացու կողքին իրենք հաջողակ են, բայց եկամուտը նորից մի կերպ է ծախսը ծածկելու։ Պտուղ բանջարեղենի 1 հեկտարի արժեքը մինչև 93,000 դրամ։ Դա ինչ արժեքա, մենք ինչ ենք ստանում այդ ծմերուկից կամ թեգուս արվույտից կամ ավելից նույն արժեքներն են։ Կամ ծառը պտուղներից, որ այդքան ջրի հարգ են։ Տանջվելով աճեցնում են նյարդայնանալով վաճառում, գնորդի շուկայում թողած փողից վերավաճառողն ավելի մեծ օգուտ ունի, քան այգեգործը։ 90 դուք եք վաճառում, շուկայում ինչքան է։ Հիմա ենք 90 վաճառում, կարող 5 օր հետո 50 վաճառենք։ Չեն կարող, շուկայում 120-150։ Շուկայի եւ գյուղացու գների մեջ մեծ տարբերություն կա նաեւ կարտոֆիլի դեպքում։ Պարկերի ապրանքն այգում արդեն վերավաճառողինն է։ Մեր վրա 1 կիլո կարտոշկան 70 դրամ է նստած։ Հիմա դուք սա ինչքանով եք վաճառում։ Այգում վաճառում եք, չէ՞, հիմա ինչքանով եք վաճառում այգում։ 120 դրամ։ Այգի եկող վերավաճառողից գյուղացին չի դժգոհում, մայրաքաղաքային շուկայում իրենց հայտնվել է հիմա, գրեթե բացառում են։ Փաստ է, այնտեղ նույնիսկ դաշտ եկող վերավաճառողն այլևս մուտք չունի։ Տանում մեծածախում բեռը մեկ ուրիշին են վաճառում։ Մենք վաճառում ենք 130-ից 40 դրամ։ Բայց ինձանից տարողը պետք է 20-30 դրամ ավել ծախի։ Իսկ հնարավոր չի երկրորդ ձեռը ծախի գոնե շուկայում, ոչ թե երրորդ ձեռը։ Ամենա գիտես ով է քաշվում այդ արանքում, օդողը։ Այսպես է գյուղացու 120 դրամանոց կարտոֆիլը 3-4 ձեռք անցնելով բանջարեղենի կրպակից 200 դրամով հասնում մեր խոհանոց։ Հողագործն իհարկե երջանիկ կլիներ այդ գնով ինքը վաճառեր, բայց 3 տոննա գրուզը, ասենք, եթե կան կիլո-կիլո ծախի, իրան ասենք 5-6 օր, ասենք 10 օր ժամանակ, այդ 10 օր ընթացքում ինքը չի կարա։ Ասենք իրա տված այդ 10 դրամովին դա էլ չի մնա իրան։ Դե որ հաշվի ասենք շուկայի չեքի փողը, ասենք ընդ իրան ծնունդը պետք է ծապետ ինքը ոչ մի բան չի կարա բանը։ Ինքը դուժացած ինչքան է։ 4000 չեքնա 500 էր գեշերայինը։ Դատարկվող հողում միջև աշուն երկրորդ ցանկան են, թե ոչ չեն որոշել։ Պարարտանյութի եւ ворոքման գումարը ծախսի մի մասն է միայն։ Քաղաքից բերվող ցանկացած մակարոնով գոնե ընտանիքը կերակրելու համար յուղերի օրավարձով բանվորներն այս գառնանից 4000 դրամով են այգի մտնում։ Կարտոֆիլից հետո հնարավոր է քալամ լոբի ցանել, բայց դրա գինել այնքան ցածր է, որ ասենք չես կարա։ Արդեն քես ոչ մի օգուտ չինի, ծախսը շատ է, բայց չես կարողանա քո տանջանքը հանել։ Տարվա շահողը կարկուտից փրկված ծիրանի այգետերերն են։ Լավ վերքը գյուղացուց Ռուսաստան տանողները 500 դրամով խնդրում են։ Այս տարի խաղողել են ինչ։ Էստար օբսի լրիվ այսպես որ կողմն էլ փրակ լրիվ չորը եկել։ Գյուղացու լավատեսությունը սպառվում է, համառությունը դեռ ոչ։ Ցանում ենք հողը չխրովի, ասում են, թե չէ իրենք իրենց բախտից շուտ են խրովել։ Քիմիկատեսքան գա, անվորակ կա, եղանակներ անկանոն է, անձրև շոկ, հիվանդանում է բույսը։ Մի խոսքով սելիտրան թանգա, սա հարցեր էլի։ Գյուղացին ո՞ր բանից է ուտում։ Իսկ դուք ասացիք սելիտրան պետք է ժանացեն, չժանացրին։ Ոչ, դա էս է փոսքի այգու։ Ոչ, 200 դրամ ավելի թանկացրել են։ Քաղաքում գիտեն, թե այգիներում բերք չկա, դրա համար է ամեն ինչ թանկ, միջդեռ գյուղացին ապրանքը կես գնով շարել է մայրուղու վրա։ Մեզ հնարավորություն չկա, որ մենք մտնենք Մալացիա, ապրանքը լեժանա, 3000 էլ չեքի փող տանք, ապրանքը ծախ։ Այստեղ ավելի լավ է։ Այստեղ ավելի լավ, բայց վաճառվում, ասենք։ Անպայման։ Հա։ Ինչքանով եք վաճառում օրինակ։ Տարբեր գների։ Միջին։ Նայած զով։ Միջինը կանում է 120 դրամ։ Բայց քաղաքում 200 դրամ է պամիդորը։ Դա արդեն վերավաճառողն է։ Ամենօրյա շուկայի համար տանտիկիներն արմավիր չեն հասնի։ Ճանապարհով անցնելիս սակայն հաճելիորեն զարմանում են։ Իհարկե, սեղեյժան ենք վերցնում, այնտեղ թանկ ենք վերցնում, տարբերությունը մեծ է։ Ինչի պամիդորի դեպքում։ Պամիդորի, բիբարի, բադրջանի։ Հիմա ձեր մոտ բադրջանը ինչ աճի։ Ահա, իսկ այնտեղ 500-600։ Վերավաճառողի կիլոգրամի մեջ 200 դրամ օգուտը, որ գյուղացին ունենար, երկրում անմշակ միթիս հող չեր մնա, ասում են։ Կհավատակ, ծախսերը հազիվ ենք փակում։ Բայց սի լիտրայ փողը չի անի։ Ինչքանով է հիմա կիլոգրամը, ինչ արժե։ Կիլոգրամը 100 դրամ, 120, 150։ Ստացվում է այգի եւ բանջարանոց մշակողը չարչարվում է, որ միջնորդ օղակը հարստանա, այն նույն միրգ բանջարեղենը, որ գնորդի համար այդքան թանկ է, էժանության պատճառով սնանկացնում է գյուղացուն։ Ագրարային ճյուղը նահանջելու տեղ էլ չունի, սահմանին է։ Մի քիչ էժան դրեք, որ մարդիկ կարող են։ Էժան դրեք, ծախսը չի անում, քուրս։ Ինչու եւ երբ հասանք այս վիճակին, թվում է խնդրի լուծումն այնքան պարզ է, յուրաքանչյուր սպառող կհուշի ինչ պետք է
անել։ Գյուղացում հնարավորություն տան ինքը մտնի շուկա։ Բացառապես այգեգործների համար շաբաթ կիրակի օրերին Երևանում միանգամից 3 շուկա բացելու խոստումը գյուղացին լսել է ամիսներ առաջ։ Դեռ սպասում են ամառը կիսվեց։ Հերմինե Բաղդասարյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։ Այսօր մեկնարկել է Ոսկե Ծիրան 8-րդ միջազգային կինոփառատոնը գլխավոր հերոսուհին և գերաստղը Ֆաննի Արդանը, նա արդեն Երևանում է և հասցրել է հանդիպել լրագրողների հետ։ Նրան շարքերում նաև իմ գործընկեր Նունե Ալեքսանյանն է։ Հուլիսյան տապնո փառատոնի հոգսաշատ աշխատանքային առօրյան ակնթարթորեն վերածվեցին տոնական իրարանցման, երբ Մոսկվա կինոթատրոնի նախասրահում հայտնվեց ֆրանսիական կինոյի նրբագեղ գեղեցկուհին ու Տրյուֆոյի Ռենեի Ձեֆերելի անփոփոխ մուսան։ Ֆաննի Արդանի մասնակցությամբ Ոսկե Ծիրանը ֆրանսիական բույր հմայքու նրբագիծ ստացավ։ Հայաստան Սեզարի կրկնակի մրցանակակիրը եկել է Մոսկվայից։ Այստեղ Ժերար Դեպարդյեի հետ նկարահանվում է Ռասպուտինի մասին ֆիլմում, խաղում է Կասյուհի Ալեքսանդրային։ Երևանի առաջին այցի ընթացքում մի ակնթարթ հասցրել է տեսնել գիշերային քաղաքը, բայց երկու օր դեռ ունի ծանոթանալու համար։ Նախապես գիտի, միստիկ ու գեղեցիկ երկիր է եկել։ Իր հայկական արմատների մասին հարցինի պատասխան կոկետորեն փաստում է. «Դա իմ ընտանիքի գաղտնիքն է»։ Կյանքում կարևորագույն արժեքների մասին հայ լրագրողների բազմապիսի հարցերին պատասխանում է Էդիթ Պիաֆի խոսքերով. «Կյանքն առանց սիրո ոչինչ չէ»։ Արժեքներից մյուսն ազատությունն է, և պատահական չէ, որ որպես ռեժիսոր Արդանի նկարահանած բացակա երազներ ֆիլմը նվիրված է գնչուների խնդիրներին Եվրոպայում։ Հավասարությունը դեռ ազատություն չէ, երբ դու ազատ ես, չես անդրադառնում այդ խնդրին։ Ես ցանկացա գնչուների մասին խոսել, քանի որ սիրում եմ նրանց։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ բոլորը պարտավոր են ենթարկվել կանոններին, իսկ գնչուները մեր անազատ աշխարհում վերջին ազատներն են։ Իր կյանքի գլխավոր ռեժիսորի Տրյուֆոյի հետ նույն շարքում դասում է Անտոնիոնիին, Էտորիո Սկոլային, Ռենեին։ «Եթե դերասանուհի չդառնայի, կրկոտ կերպով քաղաքականությամբ կզբաղվեի», ասում է դերասանուհին, ով Պրովանսի համալսարանում քաղաքագիտություն է ուսումնասիրել։ Ինչպես է գնահատում առաջին մասնագիտությամբ քաղաքագետ Արդանը Դոմինիկ Ստրոսկանի Ֆրանսիայի նախագահ ընտրվելու շանսերը։ «Ես կուզենայի, որ նա ընտրվեր, հույս ունեմ, որ այդպես էլ կլինի, բայց այսօր քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում, իմ քաղաքականությունը սերն է»։ Ֆաննի Արդանն առաջինն է Ոսկե Ծիրանի աստղային հյուրերից, ով արդեն Երևանում է։ Պատվոր հյուրերը ժամանում են մեկը մյուսի հետևից, իսկ փառատոնի փոքրիկ գրասենյակն արդեն տենդագին Երուսաղեմի մեջ է։ Փառատոնային 8-րդ ծրագիրը խիստ հագեցած է խաղարկային վավերագրական ֆիլմերի ու հայկական համայնապատկեր մրցութային ծրագրերին, այս տարի հավելվել է նորը՝ երիտասարդականը։ Կորիզ մրցույթի կազմակերպիչներին փառատոնի հիմնադիրները բացարձակ ազատություն են տվել։ Երիտասարդներն ընտրել են 25 ֆիլմ 18 երկրներից և ուզում են մեկ անգամ ևս հաստատել։ Լավ կինո կարելի է նկարել նաև փոքր բյուջեով։ Ունենք մեր մոտ ֆիլմեր, որոնք շատ մատչելի փոքր բյուջեով արտադրված ֆիլմեր են, որպես կարճամետրաժ ֆիլմեր։ Ավելի շատ ֆիլմերը մենք այսօր կուզենայինք ցուցադրենք տեղի երիտասարդ ռեժիսորներին, տեղի երիտասարդ կինոմասնագետներին, կինոմաններին, որպեսզի այդ տեսանկյունից կարողանան նայեն ստեղծվող գործին արտադրությանը։ Անգամ մեկ տասնամյակի կենսագրությունը դեռ չամբողջացրած երևանյան փառատոնն արդեն իր տեղն է նվաճել աշխարհի կինոքարտեզում։ Ոսկե Ծիրանին ճանաչում և ընդունում են ակարգի փառատոններում, իսկ հայկական փառատոնի հետ ջերմ եղբայրությամբ ու ընդհանուր չափանիշներով կապված են հատկապես հեղինակային կինոյի ստուգատեսները՝ Ռոտերդամի, Պուսանի, Կարլովի Վարի և բազմաթիվ այլ փառատոններ։ Ծիրանի համը և հայկական լավ ընդունելությունը, լավագույն ֆիլմերի ցուցադրությունը, լավագույն վարպետների մասնակցությունը ստեղծեց մի այնպիսի հեղինակություն, որ այսօր մենք ունենք երկու մրցանակ, փառատոնը ունի երկու մրցանակ, ոչ թե մենք, այլ փառատոնը, որովհետև և հոլիվուդյան ֆորեին պրեսը, որը հազվադեպ է տալիս մրցանակներին, մրցանակ փառատոններին, և Ֆիցը, որը շատ մեծ փառատոն չի, բայց աշխարհով մեկ տարածված, աշխարհով մեկ պրոպագանդում է հեռուստատեսություն և կինո, երկուսն տվել են մրցանակ։ Ծրագիր կազմելը դա ճաշակային հարց է, կարող են ուրիշ մարդիկ գալ և ուրիշ ծրագիր կազմել, բայց մենք համենայն դեպս աշխատում ենք, որպեսզի լինեն բարձր գեղարվեստական մակարդակի ֆիլմեր և այնպիսի ծրագիր լինի, որ մարդիկ կարողանան ծանոթանալ աշխարհի տարբեր ծայրերում կատարվող կինոիրադարձություններին, կինոմտքին, պրոցեսներին։
Ընդհանրապես 1.5 կինոթատրոն, կինոարտադրության նվազագույն ծավալներ եւ կինոյի հազարավոր սիրահարներ ունեցող Երևանում կրկին մեկնարկեց կինոյի նոր Երևանյան ստուգատեսը եւ արդեն 8-րդ անգամ միայն 7 օրով Երևանը վերածվում է մի կինոտարածքի, որում համախմբվում է հեղինակային կինոյի ինտելեկտուալ ներուժը, ճաշակների մտածողության ու ոճերի տարբերությամբ հանդերձ իսկական տոնահանդեսի վերածելով այդ բարձրարվեստ մոգական ու հեղինակային կինոն։ Նոնե Ալեքսանյան, Հարություն Վարդանյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Այս պահին շարունակում է Ոսկե Ծիրան Երևանյան 8-րդ միջազգային կինոփառատոնի բացման հանդիսությունը, որն անցկացվել է Արթուն Ավանդույթի վերածված բոլոր կանոններով։ Պատվող հյուրերն ու փառատոնի մասնակիցներն անցել են Կարմիր Գորգի վրայով, հանդիսատեսը տրվել է փառատոնի մեկնարկը, ներկայացվել են մրցութային հանձնաժողովներն ու դրանց նախագահները։ 8-րդ Ոսկե Ծիրանի նրբագեղ հյուրին, ֆրանսիական կինոյի առաջին տիկնոջը Ֆանի Արդանին, հանձնվել է Փարաջանովյան Թալեր պատվո մրցանակը։ Ոսկե Ծիրանի բարեկամներից պատվո մրցանակ է ստացել նաև փառատոնի ամփոփող հովանավոր Պիվասել եմ տեսի տնորեն Ռալֆ Երիկյանը, որն այս տարի արժանացել է Մանթաշյան ծասպետ ադամանդակուր շքանշանի։ Ճիշտ է, որ մենք միշտ կապված ենք լինում կամ շրջակիցի մեջ ենք, կամ գաղաբարի մեջ ենք մեր անցյալով, մեր պատմությամբ, և կարծում եմ պետք է մի քիչ դուրս գանք, այս բակակիցից դուրս պետք է գանք և ձանոթացնենք աշխարհին, թե ինչպիսին է նոր հայը, ինչպիսին է նոր մտածելակերպը, նոր հայը ինչպիսին է գիտակցում, և այդ կարող է լինի կինոյի միջոցով։ Եվ մենք կինոյի միջոցով և այս փառատոնի միջոցով մեր հայկական մշակույթն է կարող ենք ներկայացնել մեծ աշխարհին տարբեր հարթակի վրա, այնպիսի հարթակի վրա, որ ավելի ճանաչելի դառնա։ 8-րդ Երևանյան միջազգային կինոփառատոնը մեր կյանքը, երևանցիների կյանքը դարձնում է բովանդակալից, հետաքրքրական, հոտ և բուրմունք է հաղորդում մեր քաղաքին։ Այլևս անհնարին է պատկերացնել երևանյան շոգ ամառը առանց այս հիասքանչ մշակութային միջոցառմանը։ Հայ եկեղեցին վերջապես կարող է իրավաբանորեն ամրագրել իր կարգավիճակը Վրաստանում, որտեղ 1.5 հազարամյակ եղել է ամենաազդեցիկ հոգևոր կառույցներից մեկը։ Ամենայն հայոց կաթողիկոսի հովապետական պատմական այցից 1 ամիս էլ չանցած այս շաբաթ Վրաստանի խորհրդարանը ընդունեց երկրի տարածքում գործող կրոնական միավորումներին իրավաբանական կարգավիճակ շնորհելու մասին օրենքը։ Օրինագծի քննարկման ժամանակ ակտիվորեն հակադրվում էր ընդդիմությունը, որը նույնիսկ բոյկոտ է սկվիարկությունը, սակայն օրենքն ընդունվեց, նախագահ Սաակաշվիլին էլ այն հենց հաջորդ օրը վավերացրեց։ Ընդդիմությունը ցել ավելի բուրըն կերպով օրենքին ընդդիմանում էր վրացուղափառ եկեղեցին, որի առաջնորդը նույնիսկ երկնային պատիժներով է սպառնում փաստաթուղթ ընդունողներին։ Իլիա Պատրիարքը հազանգում է հետագա թվացյալ վտանգների մասին, թեև հայ եկեղեցին հայտարարել և հայտարարում է, որ աչք չունի ուրիշի ունեցվածքի, ուրիշի հավատացյալ հոտի և ուրիշների կառուցած տաճարների վրա։ Մարիաթորը պաշտպանում է հայ հավատացյալների հոգևոր կյանքով ապրելու և որպես հայկական եկեղեցի կառուցված տաճարները իր օրինական տիրոջը վերադարձնելու իրավունքը։ Այլևս հասունացել էր պահը, երբ պիտի օրենքը ընդունվեր, որով չանտեսվեին այն 100 հազարավոր քաղաքացիները Վրաստանի, ովքեր իրենց հերթին իրավունքն ունեն լիարժեքորեն իրենց հոգևոր կյանքով ապրելու և բավարարելու իրենց այդ հոգևոր պահանջները։ Ձայների 70 կողմ 0 դեմ հարաբերակցությամբ այս շաբաթ Վրաստանի խորհրդարանն ընդունեց օրենք, որի համաձայն հայ առաքելական եկեղեցին Վրաստանում ունեցավ այդքան սպասված իրավաբանական կարգավիճակը։ Մինչև օրս Վրաստանի կրոնական ոչ մի միավորում, բացի վրացուղափառ եկեղեցուց, չի ունեցել իրավաբանական որևէ կարգավիճակ երկրում կրոնի մասին օրենքի բացակայության պատճառով։ Արմեն Բայանդուրյանը հպարտ է, որ ինքը մեկն է այն 70 պատգամավորներից, որոնք քվեարկել են հոգուտ Վրաստանում դարավոր որ ներկայությամբ մշտապես բարձր դիրքում գտնվող հայ եկեղեցու իրավական հիմնավորման։ Շատ հաճելի է, որ նոր ղեկավարությունը, որը այսօր ղեկավարում է երկիրը, թարմ մտածելակերպ ունեցող երիտասարդներ են, և սա հաղթանակ է ոչ միայն մեզ համար, այլ առաջերդին Վրաստանի իշխանության համար։ Անպայման սա պիտի լիներ Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլու ժամանակահատվածում, որովհետև ստեղծում է նոր երկիր, ստեղծում է
ժողովրդավարական երկիր։ Քաղաքացիական օրենսգրքում կատարված փոփոխություններով Վրաստանի օրենսդիր մարմինն ընդունեց իր երկրի բոլոր այն կրոնական միավորումներին իրավաբանական կարգավիճակ տալու մասին օրենք, որոնք Եվրախորհրդի անդամ գոնե մեկ երկրում նույնպես ունեն նման կարգավիճակ՝ հանրային սուբյեկտ կոչվելու իրավունք։ Այսպիսով Վրաստանյան իշխանությունը և մասնավորապես երկրի նախագահ Միխայիլ Սաակաշվիլին վերահաստատեցին դարերի խորքից եկող երկու հավատակից ժողովուրդների բարեկամությունը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի Վրաստան կատարած միջեկեղեցական և հովապետական պատմական այցի ժամանակ կաթողիկոսի բարձրացրած հարցերից ամենաառաջնայինը հենց հայ եկեղեցու կարգավիճակի խնդիրներ, որին Վրաստանի նախագահը խոստացավ լուծում տալ առաջին հերթին։ Մեկ ամիս չանցած խոստումն արդեն կատարված է։ Մայրաթուր Սուրբ Էջմիածինը շնորհակալ է Վրաստանի նախագահին, որ ուղղակի իր անմիջական նախաձեռնությամբ այդ պայմանավորվածությունը, որ ձեռք էր բերվել, սկսեց կյանքի կոչվել և ահավասիկ օրենքը արդեն գոյություն ունի, ինչը հնարավորություն պիտի ինձեռի, որ մեր եկեղեցին լիարժեք իր ծառայությունը բերի վիրահայության կյանքում։ Իլիա II-ը չփորձեց թաքցնել իր վրթովմունքն այն ժամանակ, երբ օրենքը դեռ միայն առաջին ընթերցման էր ընդունվում։ Ավելին, Սաակաշվիլին հորդորեց կասեցնել օրենքի ընդունման գործընթացը։ Երկրորդ և երրորդ ընթերցումների փոխարեն Իլիա II-ը, որը դեռ հայոց վեհապարի այցի օրերին էր ջանում հակընդդեմ պահանջներ ներկայացնել հայկական կողմին, առաջարկում էր հանրային քննարկումներ ծավալել, այդ թվում և ուղիղ եթերում, ստեղծել հատուկ հանձնաժողով, որը նրա խոսքով հարցին ավելի ճիշտ լուծում կտար։ Չնայած պատրիարքի պահանջներին, ընդամենը մեկ օր անց երկրորդ և երրորդ ընթերցմամբ օրենքն արդեն ընդունված էր և նախագահի կողմից վավերացված, ինչից հետո Վրաստանի աշխարհիկ ու հոգևոր բարձրագույն իշխանությունների միջև տարաձայնություններն ավելի խորացան։ Համայն վրաց պատրիարքը նույնիսկ պահանջեց վետո սահմանել արդեն իսկ ստորագրված օրենքի նկատմամբ։ Ցավում եմ, որ Վրաստանում վերլուծական մտքի պակաս կա։ Բողոքի ալիք բարձրացավ ոչ միայն պատրիարքարանում, այլև երկրի ընդդիմության և Վրաստանի բնակչության որոշ շրջանակում։ Օրենքի ընդունման հետ ոչ մի կերպ չհամակերպվող ընդդիմությունը հրաժարվեց մասնակցել քվեարկությանը, նույնիսկ փորձեց հոգեբանական ճնշում գործադրել մյուս պատգամավորների վրա, հայտարարելով, թե կրոնական ազատությունների մասին օրենքի քվեարկությունը ցույց կտա, թե ովքեր են իսկական հայրենասերները և ովքեր դավաճանները։ Իմաստը որն է, չեմ հասկանում։ Այս օրենքը ուղղափառ եկեղեցու դերն է թույլատրում այն հավատքին, որին դավանում է Վրաստանի բնակչության 85%-ը, ինչպես նաև այս դահլիճի։ Կասեք ինձ, Եվրախորհրդի անդամ որևէ երկրում վրաց ուղղափառ եկեղեցին օգտվում է նման կարգավիճակից, որ մենք ենք շնորհում նման կարգավիճակ ուրիշներին։ Մտավախությունն իրականում ոչ այնքան վրաց ուղղափառ եկեղեցու որևէ երկրում ունեցած կամ չունեցած կարգավիճակի կամ վրաց եկեղեցու դերի թուլացման հետ է կապված, որքան հայ առաքելական եկեղեցու հետագա քայլերի, ընդ որում վրացի ընդդիմադիրների խոսքից էլ նկատելի, որ հայ եկեղեցին իր իրավունքներն է պաշտպանում։ Ինչ խոսք, որոշակի վտանգ կա, քանի որ ախորժակն ուտելիս է բացում։ Հայ Գրիգորյանական եկեղեցու ղեկավարությունը մի քանի հարց էր առաջ քաշել, որոնց թվում առաջինը կարգավիճակի հարցն էր, երկրորդը՝ եկեղեցիների վերադարձման։ Երբ եկեղեցին որոշակի կարգավիճակ է ունենում, իսկ այս դեպքում այդպես էլ տեղի ունեցավ, անցնում է պահանջատիրական փուլի։ Մինչդեռ ակնհայտ է, որ այն հավատացյալները, որոնք իրենց ձևակերպմամբ բողոքի հանրահավաքներ են հրավիրում ի պաշտպանություն վրաց եկեղեցու և Իլիա II-ի, իրականում չեն էլ հասկանում, թե ինչ է իրենից ներկայացնում նոր օրենքը կամ վրաց ուղղափառ եկեղեցին այս պարագայում ինչից են պաշտպանում։ Անհասկանալի է, թե ովում է դավաճանում, երբ ցուցարարներն անընդհատ դավաճանություն բառն են վանկարկում։ Ակնհայտ է նաև, որ նրանց փողոց է դուրս բերել ընդդիմությունը, որն ըստ վելուծաբանների այդ գործողություններով ոչ թե երկրի հոգևոր իշխանության կողքին է, այլ աշխարհիկ իշխանության։ Ես որպես շարքային հավատացյալ կարծում եմ, որ այն ամենն, ինչ արվում է մեր հավատքի ու մեր պապենական ավանդույթների դեմ, առաջին հերթին մեր երեխաների համար է վատ։ Մենք մենակ չենք թողնի մեր պատրիարքին։ Այդ օրենքը համաձայնեցված չի եղել պատրիարքարանի հետ։ Իլիա II-ը 4 կետ էր պատրաստել այդ օրենքը փոփոխություններով ընդունելու համար։ Այդ կետերը միայն իմաստունը կարող էր շարադրել։ Ես խոսում եմ Իլիա II-ի մասին։ Հաշվի չառան, արագ ընդունեցին օրենքն այնպես, ինչպես հայերն էին ուզում։ Այսօր արդեն կրոնական միավորումներին իրավական կարգավիճակ շնորելու օրենքի դեմ ոչ բազմամարդ հանրահավաքներին փոխարինել են երթերը։ Մինչ այդ Իլիա II-ը շարունակում է պահանջել լուրջ հասարակական քննարկումներ ծավալել այդ օրենքի շուրջ։ Շտապողականությունն անընդունելի է, հայտարարում է Իլիա II-ը, զգուշացնելով, որ այդ օրենքը կարող է բացասական հետևանքներ ունենալ ինչպես եկեղեցու, այնպես էլ պետության համար։ Սաակաշվիլու ուսերին մեծ պատասխանատվություն է ընկնում։ Այդ օրենքն այնքան կարևոր է, միաժամանակ այնքան վտանգավոր, որ օրենսդիրները պետք է մտածեին, թե ինչ կարող է լինել օրենքի ընդունումից 10 կամ 100 տարի հետո, հայտարարել է պատրիարքը։
կպատժվեն բոլոր նրանք, ովքեր կփորձեն նսեմացնել վրաց եկեղեցին։ Ինչ վերաբերում է Հայաստանի տարածքում վրացական համայնքի կարգավիճակին կամ ուղափար եկեղեցիների ճակատագրին, ապա մեր երկրում երբևէ նման խնդիր չի էլ եղել։ Տասնյակ տարիներ առաջ, դեռևս երբ ամենայն հայոց հայրապետը Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդն էր, ճիշտ այդ մտահոգությունից դրտված վրաց ուղափար համայնքին Երևանում տրամադրեց մի մատուռ, որ առ այսօր գործում է իրենց իրավասության ներքո և հոգետանում այն մի քանի 100 վրացիներին, ովքեր որ հիմնականում ապրում են Երևանում, մայրաքաղաքում, և սա քայլերից մեկն էր, որով որ մայրաթորցուր Պեչմիածինը և հայ եկեղեցին իր եղբայրական սերը և նաև հոգատարությունը դրսևորեց քույր եկեղեցու հոտի նկատմամբ։ Վրաստանը բազմազգ երկիր է, այդ երկիրը դարերի ընթացքում վրացիների կողքին ուսուսի պաշտպանելու շենացրել են առաջին հերթին հայերը, եւ ըստ մեր եկեղեցու ներկայացուցիչների, այդ բազմազգ երկրի բնակիչները շատ շուտով կհասկանան, որ հայ եկեղեցին, որն առանց այն էլ գործում էր, իրավական կարգավիճակ ստանալով պարզապես իր հոտին առավել լիարժեք հոգևոր կյանքով ապրելու հնարավորություն է տալու, եւ արդեն 1000 եւ ավելի տարիներ հայ տղայի եւ վրացուհու կամ հայուհու եւ վրացու պսակադրության արարողությունները տեղի են ունեցել կամ Վրաց ուղափար կամ հայ առաքելական եկեղեցում։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվի Փեյիկրիշվիլի, Հայլուր, Թբիլիսի։ Մենք խոսացել ենք նաև պատմել Վատիկանի գաղտնի արխիվների մասին, այդ մասին ավելի մանրամասն կպատմենք հաջորդ կիրակի, իսկ այս շաբաթ այսքան, շնորհակալություն ուշադրության համար և ցտեսություն։